Ասի արդեն երրորդ դեղաչափն է ստացել, նրանք նույն դեղաչափով պետք է պատվաստվեն, ինչ նախ նույն պատվաստանքով, չէ, նման պահանջ չկա, մենք ունենք հստակ սխեմա, թե ինչպես կարող են քաղաքացիները պատվաստել։ Գիտեք, ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ պատվաստանքների փոփոխությունը ևս որոշակի առումով այսպես ավելի արդյունավետության բարձրացման վրա ազդում է, ուստի որևէ տարբերություն չկա, եթե պատվաստել են երկու դեղաչափերը մի տեսակի պատվաստանքով, կարող են հստակ երկով փոխել նաև այլ պատվաստանքով պատվաստել։ Տիկինավ, գնենք մեր շարունակությունը հարցնեմ։ Տիկինավ Անեսյան, ըստ էության երկու դեղաչափը համարվում է մեկ պատվաստում, եւ սա արդեն երկրորդ պատվաստումն է, չէ՞։ Երկրորդ ալիքը։ Հա, համարվում է ամբողջությամբ պատվաստում։ Հիմա ոչ թե քթանի։ Հա։ Հիմա սա էլ է երկու հատով լինելու, թե մի հատը բավարար է։ Մեկ քթանի դեղաչափը, եւ երկրի բավարար է 6 ամիս հետո։ Իսկ Տիկինավ Անեսյան, սա էլի պարտադիր պահանջարը լինելու, կամ պարտադիր կամավոր պարտադիր սկզբունքով, թե ըստ հայոց ուղղության։ Ուրեմն մեր արջը դրված չէ, եւ մեզ համար կարեւոր է երկու դեղաչափերը ստանալն, այսինքն առաջին ամբողջական պատվաստման։ Հետագայում կտեսնենք, թե ինչպես կզարգանան իրավիճակը։ Մի բան էլ ճշտենք, հիմա եթե ըստ ցանկության երրորդ դեղաչափը այլ պատվաստանյութով է պատվաստվում քաղաքացին, հայտնի է, որ որոշ երկրներ կան, որ ինչ որ դեղաչափեր, ինչ որ պատվաստանյութ չեն ընդունում, իրենց այդ պատվաստման դեպքում։ Եթե օրինակ ես պատվաստվել եմ դիցուկ Սպուտնիկով, հետո եվրոպական որևէ պատվաստանյութով եմ պատվաստվում, դա իրենց համար այդ երկրներ մուտք գործելու համար հիմք կհանդիսանա, որ երրորդի դեպքում ընդունեն։ Քանի դեղաչափը ոչ, պետք է երկրորդ դեղաչափը եւս այդ դեպքում ստանան, այսինքն շատ քաղաքացիներ, քանի որ ճամփորդում են եւ Ռուսաստան ճաշմունքում, եւ այլ եվրոպական ամերիկան միացյալ նահանգներ ստացել են եւ Սպուտնիկի, եւ օրինակ ասենք AstraZeneca կամ Moderna, բոլոր բաները ցույց են տալիս, որ որևէ առնվազն չի կարող ինչ որ վնաս հասցնել կամ խթիր առաջացնել, բայց միայն խթանի դեղաչափը չի կարող համարվել մեկ անգամը չի, երկու անգամ պետք է լինի։ Մի բան էլ ճշտեմ, էլ Տիկին Ավանեսյան, այն սահմանափ, այսինքն պահանջներն ու սահմանափակումները, որ ձեր նախարարությունը մշակում էր խթանելու պատվաստման գործընթացը, հիմա դրանք կարծես թե կանգ են առել, թե դեք պայմանավորված թվերի նվազմամբ եւ պատվաստման թվերի աճով, թե դուք էլի այսպես բանո զինանոցում ունեք որոշ գործիքակազմ։ Իհարկե ունենք, ճիշտ եք ասում, մեր աշխատող քաղաքացիների 60%-ից ավելը արդեն իսկ պատվաստվել է, սա նշանակում է, որ այդ կողմից ձեռնարկված միջոցները եւ սահմանափակող այդ կարգերը իրենց դրական ազդեցությունը ունեցան եւ քաղաքացիները ակտիվ կերպով պատվաստվեցին, եւ միանշանակ սա պաշտպանողական շատ կարեւոր դերակատարում է ունենալու այդ հանրային իմունիտետի ձևավորման մասով։ Մեր զինանոցում իհարկե կան դեռ որոշակի եւ խրախուսող եւ որոշակի առումով սահմանափակող միջոցառումներ, որոնք մենք ժամանակի կգործարկենք։ Դուք գիտեք, որ հիմա քննարկման փուլում է գտնվում, ուրեմն սննդի վայրերում, ժամանցի վայրերում եւս պահանջելու պատվաստման սերտիֆիկատը կամ ՊՇՌ հետազոտության արդյունքները, ավարտական տեխնիկական մի քանի ճշգրտումներ կարանելու, եւ դա կարծում եմ առաջիկա շաբաթվա մեջ կհաստատվի։ Մենք նաեւ ժամկետը մի փոքր կհետաձգենք, որ նաեւ հասցնեն մեր այդ գործընթացը։ Իսկ խրախուսողը, օրինակ թատրոնի տոմս է դրամատրում կամ ինչ-որ բաներ, մտածենք նաեւ այլ ավելի, չեք iPhone-ը iPhone Տիկին Ավանեսյան, եթե